aparatii mece, anuntat netapansum et cu satusum. E șat harțele în scara când te sanguinițe luțumim, voi meța bun cantire. Ai sunt mihat naic care va luța în recavari, dere e foarte rana cam vedea ascoluțum. Tu, ca nu e ca să-i vor, hai asta nu ca foarte rana cam vedea ascoluțum. Mihatele, hosca, scăsați, bolor, eu uzumem hosca să vedea bine, voci parlamenti. Tu, când te-am apes, lăsați, ca vor orinac, care va roha în bacuțam, vor avea pat gama, că mi-a dat care va roha. Cam vor avea meca, vedea ascoluțum, nici nu e așa acum, mai zic că hătine, vedea hanel, bere, luțe, levaile. Păi, ce ca ne mai am bani? Caravaluțan recavară, padgama urnei, vei avea nume, vor fi așteptări. Padgama urnei, dacă în haita, ce vorci unei luțiuni în tamera pe? Sa dacă în haite. Mius cohmițel, am băcut să paralizați față ca în parlamentar, parlamentarism, vor vedeți ca carticneri bafu, mai zic că am băcut să te ca în meța masuțan cohmiț. Vor o șunere, care vor o rechneri în tunel, paștonerii, așa mai chiar, e vorba. Mec, când băcuțan, meța masuțan cohmiț. Pe lărgea voi probleme, el cri hamar. Օրենքների հարցը առաջանում, թե ինչպես օրինակ կարևորագույն օրենքները ընդունեն, 1-2 օրվա ընթացքում են ամենազգայուն, որ մարդկանց հանդարտ դժգոհությունը չկա. 2-3 օրվա ընթացքում արագ օրենքներ են ընդունվում, բայց սա ի՞նչ կապ ունի իրավունքի կերակրության հետ. Եվ այստեղ ևս մի կարևոր խնդիր կա. Այս ամենը հանգեցրել է նրան, որ գոյություն չկա պարզապես հանրային հաշվետվողականություն. Մանավանդ անվտանգության հարցերը. Ինչ հանրային հաշվետվողականության մարդուն վերաբերող, մարդուն պետությունը, պետական ապարատը վերաբերում է որպես պարզապես օբյեկտիվ։ Այլ ոչ թե մարդ, մարդիկ, ում նրան ծառայում է։ Եվ գիտեք ինչ, կանթդ խոսում է լեգիտիմությունից։ Ես որ ասում եմ քաղաքական մեծամասնության դիկտատուրա, այս պատահական չեմ ասում, սա հիմնավորված թեզ է, ինչու՞, որովհետև երբ երկրում քաղաքական իշխանությունը ձևավորվում է, այո, ձևավորվում է կոնկրետ քվեի հիման վրա։ Բայց ի՞նչ նշանակում, որ ինքը միշտ պահպանում է ամբողջ ընթացքում այդ լեգիտիմությունը պահպանում է, որտեղ ժամանակի ընթացքում դա փոխվում է։ Ամբողջը հետևյալն է, նախ դու ի՞նչ նպատակներով ես եկել իշխանության, քո քվեն ո՞րն է դեպտեղ, ի՞նչ մանդատ ես, այն ի՞նչ падգամ ես ստացել քաղաքացուց, ես չեմ կարծում, որ մեր քաղաքացիները падգամել են ադրբեջանական իշխանությունների հանցավոր արարքները արդարացնել, խաղաղության այսպես կոչված օրակարգի տակ գյուղերու քաղաքներ դնել վտանգի տակ եւ այլն, եւ ավելի որ ավելի ամրացնում ադրբեջանական իշխանությունների դիրքերը։ Եվ երկրորդը, որը նաեւ շատ կարեւոր է, դու մարդուց որքան հեռանում ես, այնքան ավելի այդ դիկտատուրայի մեծամասնության դիկտատուրան ավելի ուժեղանում է, եւ այդ մենք այսօր այդտեղ ունենք մարդուց վերացած։ Եւ այո, ես վստահ պնդում եմ, որ այսօր քաղաքական համակարգը մարդու չծառայում, պարզապես ծառայում է քաղաքական շահերի, որը մեծագույն խնդիր է։ Եվ իհարկե վերջում ուզում եմ հատուկ նշել, որ մեզ համար ամենակարևորը անհրաժեշտ է հանրային համերաշխություն։ Այն օրհասական հարցերի հետ կապված, որ մենք ունենք։ Մենք չունենք եւ չպետք է ունենանք ներքին թշնամիներ։ Սա